ենք, իբրև թե մենք պայքարում ենք մեր մտքերի դեմ։ Իսկ չարն ի՞նչ ա ուզում, հենց էդ էլ ուզում է, որ դու իր հետ երկխոսության մեջ մտնես։ Տեսել եք, մարդիկ գնում են կինոդահլիճ, նստում են ու սկսում են ֆիլմ նայել։ Կամ թատրոն են գնում, սկսում են թատրոն դիտել։ Էն թատրոն խաղացողները դերասան են։ Մի կողմից խաղում են, մի կողմից ծիծաղում են քո վրա։ Ո՞նց ա մեզ հավատում է։ Իրականում հանդիսատեսը ավելի դերասան ա, քան թե դերասանը, որտեւ հանդիսատեսը մասնակցում է, մտնում է այդ խաղի մեջ, ապրում է, հա։ Իսկ դերասանը դե ինքը ամեն օր է դերը խաղում է, ինքը արդեն անգիր է արել։ Հա։ Ճիշտ այդպես էլ չարը մեր մտքում անընդհատ ֆիլմեր է ցույց տալիս, հա։ Տարբեր մարդկանց տարբեր ֆիլմեր է ցույց տալիս։ Տեսել եք, համացանցը ձեր բնավորություն, ձեր խառնվածքը ճանաչելով ձեզ համապատասխան ինչ-որ տեսահոլովակ ա ուղարկում, չէ՞։ Այդպես էլ չարը յուրաքանչյուր մարդուն ճանաչում է, յուրովի մի հատ ֆիլմ ա ուղարկում մտքիդ մեջ, դու էլ տեսել ես այդ ֆիլմը, անընդհատ տեսել ես, որտեվ գիտես, օրինակ, հավատացյալների մոտ ինչ ֆիլմ ա ուղարկում, որոնք անփորձ հավատացյալներ են, հա, նորադարձ են, պիղծ խորհուրդներ, պատարագի ժամանակ կամ եկեղեցու մեջ, կամ սրբություններին վերաբերվող պիղծ խորհուրդներ, հա։ Հիշեք, ինքը մի կողմից ցույց ա տալիս, մի կողմից ծիծաղում ա ձեր վրա։ Ասում է, հələ նայեք է սրանց։ Հələ ոնց են հավատում, հələ ոնց ա դեմս պայքարում։ Ինքն էլ ասում է, ինչ լավ ա, ինչ լավ ա։ Դուք էլ ծիծաղեք իրա վրա, պարապ եք մնացել։ Թող գնա, փակեք այդ կինոդահլիճի դռները, դուրս եկեք։